առաջին հանձնարարականը դատարանների բեռնաթափման անհրաժեշտության վերաբերյալ։ Դատարանների գործունեության վերաբերյալ մի շարք բողոքներ վերաբերում են դատական գործերի տևողությանը։ Պետք է արձանագրել, որ դատական գործերի քննության երկար տևողությունը պայմանավորված է նաև օբյեկտիվ պատճառներով։ Մինչև 2016 թվականի ընթացքում դատարաններում առկա է եղել շուրջ 133,000 քաղաքացիական գործեր։ Դատարանների նման գերծանրաբեռնվածությունը լուրջ ռիսկեր է առաջացնում արդարադատության արդյունավետության և մատչելության տեսանկյունից։ Հաշվի առնելով վերագրյալը և ելնելով դատարանների բեռնաթափման անհրաժեշտությունից, հանձնարարում եմ հ. արդարադատության նախարարին 3-ամսյա ժամկետում վիճակագրական արդյունքների հիման վրա վերհանել դատարաններում առկա քաղաքացիական գործերի այն տեսակները, որոնք կազմում են քննող գործերի գերակշիռ մասը, ուսումնասիրել նման գործերի արտադատական, ինչպես նաև այլ պարզեցված մեխանիզմներով լուծելու հնարավորությունները և կառավարությանը ներկայացնել համապատասխան առաջարկություններ։ Ըստ անհրաժեշտության հարցը քննարկել նաև շահագրգիռ այլ մարմինների հետ։